Wurgu mówię, ga. Ale jest głowy. A? Jest głowy. Dedi şeyleri var hocam. Şeyleri var, laf. Bir tank araç. Bir tank araç. Ernik oraya. Ernik. Ernik, Yego. Hayastana, if Hayastan is ordered, Betki Haskanan would Badrazi matching Badra Luce was Badrazumir Polor Ujo Betki Zora Shergel, Ice Badraz Myanmar, or was he shoot very chatsnake? Inch can Gamats Ashkadi, Ankan Yergarbila, Ankan Tijvarbila, Ankan Zoherbilan, Betki Hima made Ampoch Ujo Trink as Korsi match, Hachtank Uverch. Haultum Brila Mian Merhachtanago. Անգարելի է խաղողություն տեսնել առանց մեր հաղթանակի։ Իրավունք չունենք ցավալելու, չեն կնար ցավալելու, ու բերի ընենք։ Ինչքան դժվար է Հայաստանի տնտեսական վիճակ, լավ, հասկացանք դժվարությունները եւ այլ, բայց բادرազմնալ այդպես է, բادرազմ միայն դժվարություն է, բادرազմը հաջելի բան չէ, եթե մարդիկ մտածենք որ իրենց բարձ ցանկը գրնան շարնագել եւ նույն ադեն բادرազմ դան բերի հասկանան որ Biri zohving, biri love chudeng, biri love chihakning, biri tobrot chertang, biri ice amin panere. Chmonak merapoch ujutneng razmagan kordi match hakteng uhedo puloi samar avi love gela puloi samar. Utsun inne tvaganin azadarzak betav panden hunvarin. Այդ ընթացքին էր, որ հայրը երբ կհարցներ իրեն, թե ինչու համար ինքը այս գործերում մեջ կմտնե և այսպիսի վիճակի մեջ կհայտնվի, ինքը պատասխանած էր հորը, որ եթե թուք սկսած լայիք այս գործը 50 տարի առաջ, մենք հիմա 50 տարի առաջ կլայինք արդեն, և կշարունակեինք ձերը սկսածը, թուք ուշ մնացած եք. 89-ին փանդեն արձակվել են, երբ խրգվեցավ Եմեն, որ Ես միացա իրեն եւ շուրջ 2 տարի մենք թափարեցանք արևելյան Եվրոպայի դարբեր երկիներ բավական վատ վիճակի մեջ նյութական եւ 1990 թվականի հոկտեմբերի 6-ին վերջավես Մոնտեն ժամանեց Հայաստան։ Առաջին 8 ամիսներուն ընթացքին, որ ինքը Հայաստանի մեջ կգտնվեր, աշխատեցավ գիտություններու ակադեմիայի մեջ եւ ազգակրթության ինստիտուտի մեջ։ Այդտեղի մասնակիցներու օգնությամբ կփորձեր պատրաստել քիրքը Հայաստանի եւ իր հարևանները։ 91-ի օգոստոսին ամուսնացանք եւ սեպտեմբերի 12-ին կամ 14-ին ինքը մեկնեցավ Շահումյան։ Այնտեղ մասնակցեցավ Էրկեջ Մանաշիտ եւ Բուսլուխ գյուղերու ազատագրման։ 1992-ի փետրվարի 4-ին գնաց Մարդունի որպես շրջանի հրամանատար։ Իր Մարդունի երևելեն անմիջապես հետո կարծես թե արդեն սկսավ հայտնի ելնել փոփոխությունը, կատարվող փոփոխությունը շրջանի մեջ։ Հետաքրքրական էր, որ այդ թվականին սկսյալ արդեն ժողովրդի մեջ զգալիորեն փանը փոխվեցավ։ Իրեն գվերակրեին այն հանգստությունը, որ խաղաղ բնակչությունը ուներ իր ներկայության, այսինքն այդ օրերուն էր, որ թրքական, ազերիական թիրքերը, պաշտպանական թիրքերը հերացան Մարդունի շրջանակներեն եւ բավական դժվար էր այլևս գրադով ռմբակոծել քաղաքը։ Եթե հաջողիս շատ խնդրեմ, իջնեք, իջնեք եւ աջ տեքրիք, մեկ մաս տնեք անդեմայելու, մեկ մասով աջ տեքրեցեք, մեկ արդեն այնտեղ են, իրենք ոչ տեխնիկա ունին, ուր որ նայեք, մերոնք խպած են ես տեխնիկաներին, ոչ բան, մի քիչ մի հետևակ գորգոսված են հաղոյակիների մեջ։ Zorak harasuni. Zorak kısa tutmak mı attın direği lan? Ne yapalım? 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 Ne yapalım?
Հայր ընդ ընդունու մասին։ Բարքան մեկիս։ Ամարասին խպեցին։ Շտավողնություն, շտավողնություն։ Մեր BMP 2-ին խպեցին։ Մեր BMP 2-ին խպեցին, շտավողնություն։ Շտավողնություն ենք աճտեղ։ Ուրեմն այսօր մոտ 9 կիլոմետր առաջ եկանք, իսկ 3 գրվեցանք 4 հեկտարի վրա, ջեղկեցինք իրենց շատ ուժեղքից, շատ ուժեղ մարդեր կացին 3, ամեն այն թեպս գրցանք ջեղկել և 3 ալ մոտ 10 կիլոմետր առաջ եկանք, հիմա մեր նպատակը թեր շատ ավելի առաջ երթալն է, բոլոր ուղտիներում վրա դաղակ առաջ կացած են, Ալդաբան, Նարեշտար, լաչինի շրջաննալ առաջ եկած են, ուրեմն հիմա կործը թեր ընթացքի մեջը և թեր ճանապարհը շատ երկար է, շատ չէ։ Մենք վերջապես հազարավոր դարվա պան, դարիներու նահանչ են հետո, առիտ ունինք առաջ երթալու, մեր հայրենիքի տարբեր պատմական շրջաններ ետ վերամիացնելու, ուր որ կացված ենք հայկան վանկա եկեղեցիկը, անչուշասիկը պատմական Հայաստան է, այն գամայական սահմաններ, որ կծեցին 1921 թվականին, ոչ մեկ գաբունին իրականության է, և մենք վերը հաստատենք իրականությունը մեր զենքերով, թշպախտապար, լավ գլար, եթե ազիները հասկնային, որ լավ, իրականություն է, ընդունեին և ասեին լավ, ծեզի է վերջ։ Երբ ապրիլի սկիզբը այցելեցի իրեն, Քելբաճար, կկալեինք երկուքով, մինակեինք, նայեցավ ինքը իր չորս կոմը գտնվող ժայրերում, և սավ գիտես հետա, դեռ չեմ հավատար, որ կրավեցինք։ Առաջին անգամն էր, որ կարծեստի այդպիսի խոստովանությունը կներ ինքը, երբեք չէ ասած, որ դժվար է, այսպես է, այնպես է, միշտ գիտեր, որ պիտի ընե և գնե։ Եվ հետաքրքրական էր ինձի համար տեսնել, որ ընել են հետո արդեն հաջողությունը, ունենալ են հետո արդեն խոստովանեցա, որ շատ վտանգավոր գործողություն էր։ Thank you.
եթե չհաղթենք ասպարեզի մեջ, այդ մյուս խնդիրները միայն ավելի վատ պիտի դառնան, եւ նաեւ մեր պատմությունը իմ գործիքով գտնվեր չանալ, հայաց պատմության վերջին էջը գտնանք դարձնել, եթե գործունցնենք ասխողը մասը։